Ինքը կարող է դեպի մեհնու գեղեցիկը վերադարձնել ընթերցողի, ընդ որով ինձ համար ամենակարևորը այսօր երիտասարդ ընթերցողը։ Ինձ համար ամենակարևորը մեր ուսանողը, որտեղ նրանցից շատերը անհաղորդ են բարձր գրականությանը, որտեղ չկան համարժեք թարգմանություն։ Չկա իրենց լեզուն մայրենի, որը իրենց այդ բանաստեղծությունը բերի ու դարձնի իրենց կյանքի մաս, հարուցի իրենց մեջ սեր։ Այդտեղ շատ կարևոր եմ համարում և հուսամ, որ այդպես հետ կլինի և մեր հուսանողները ունենան այս գիրքը հաղորդումից։ Անձամբ ես շատ ուրախ եմ ինչպես բոլորդ, որովհետև մեր հին ու լավ բարեկամուհի Վաղենի երկարամյա մեր սերնդի ամբողջ շրջանակներով շատ լավ հայտնի, ինքը պահպանել է իր մեջ արվեստ և ամենակարևորը ինքը պահպանել է իր մեջ գրիչ, գրչի գեներալ ուժը և որքան էլ, որ նա իր այս ներածական խոսկում անընդհատ չմեղանում է, որ ինքը այնուամենայնիվ գրիչը իրեն սիրել է, ինքը գրիչը սիրել է, և այսօր այստեղ հավաքված մարդիկ ապացույց են այն բանի, որ մենք Լիլիթ Գալստյանին համարում ենք մեր առաջին հերթին մտավորական և արվեստների հարազատ քույր, որը այստեղ մեզ հետ է և ընդհանրապես բոլորիս քույր։ Պարուդակուրյան, Պարուն Անդրասյան, Սերգեյ Եսենին հոսում է հետը, Էդուարդ Ասադը գիշերը։ Ես էլ քեզին գիրքը նվիրեմ, թե մենակ դու ես նվիրով։ Հիմա նվիրվում ես։